այս մասով, քանի որ արդյունքից օգտվելով, քանի որ մեզ շատ են դիմում միասնական տեղեկատվական կենտրոնին, անձամբ ինձ եւ շատ ու շատ գործընկերների կապված բնակարաններ եւ ապաստարաններ տրամադրելու մասով, ասեմ, որ նման արարություն չկա, եթե լինի նման արարություն, դուք պաշտոնապես կիմանաք Հայաստանի Հանրապետության կառավարությունը համապատասխան մարմինները, համապատասխան գերատեսչությունները միանշանակ կաշխատեն այս ուղղությամբ եւ կասեն, ինչքան հյուրատուն, ինչքան ապաստարան ում համար, որ տարիքային խմբի համար, ինչքան բնակչության համար պետք է լինի, բայց առայժմ նման բան չկա, որովհետեւ հատուկ ուզում եմ շեշտեմ, որ սա նաեւ մեր դատավարությունները ֆիքսեն, որ ադրբեջանցիները ապատրակացություն չտարածեն, չկա մասսայական տեղանում հասկացություն, այսինքն խաղաղ բնակչության տեղանում, տեղահանում չի կատարվում։